Մեկ շաբաթվա ընթացքում դանակահարության երկրորդ դեպքը Վանաձորում։ Տուժողով իրահատվել է, այժմ բուժում է ստանում Վանաձորի բժշկական կենտրոնում։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Մարտի 20-ի լույս 21-ի գիշերը Վանաձորի բժշկական կենտրոնը տեղափոխվել Վանաձոր քաղաքի բնակիչ Վարդան Հովանիսյանը։ Պարանոցի շրջանի ձախ հատվածի ծակած կտրած թափանցող վերքով, ինչպես նաև շնչափողի թափածակումով։ Հիվանդի վիճակը ծայրահեղ ծանր է գնահատվել, պահանջվել է շտապ վիրահատություն։ Անմիջապես գործի է անցել կենտրոնի բժշկական բրիգադը։ Չնայած արկածժվարություններին վիրահատությունը բարեհաջող է անցել։ Համատեղ ջանքերի շնորհիվ Վանաձորի բժշկական կենտրոնի բժիշկներին հաջողվել է փրկել հիվանդի կյանքը, հետ վիրահատական բարդություններ չկան, հավաստիացնում են մասնագետները։ Մեր ամբողջ պրոբլեմը կայանում էր նրանում, որ կար արյան դեպի հետ հոսք, ասպիրացիա, որը որ կյանքին վտանգ էր սպառնում նրանում, որ սարգանում է շնչահեղձություն, ասֆիքսիա, հիվանդի կյանքը փրկվեց, հիմա հիվանդի վիճակը կայուն է, չկա կյանքին վտակ սպառնացող ոչ մի բան։ Դեպքի մասին բժշկական կենտրոնից Հայաստանի Հանրապետության ոստիկանության Վանաձոր քաղաքի բազումի բաժինը հազանգ է հաղորդվել մարտի 21-ին 0:15-ին։ Նույն օրը 03:30-ին մեկ այլ ահազանգ է ստացվել, որ ալկոհոլային խմածություն, ձախ ականջի, գլխի կտրված վերքեր, ինչպես նաև որովայնի առաջին պատի սալջարդ ախտանշաններով հիվանդանոց է ընդունվել Վանաձորի բնակիչ Սուրեն Սարոյանը։ Դեպքի արդիվ Լոռու մարզային քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով, այն է դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառել։ Նույն օրը ձեռնարկված քնչական և օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ վերջիններիս մարմնական վնասվածք է հասցրել Վանաձոր քաղաքի բնակիչ Մարտին Նիկոլայ Խարացյանը, ով զերփակալվել է և որպես կասկածյալ հարցաքննվել։ Նախնական տեղեկություններով դեպքը տեղի է ունեցել կենցաղային հողի վրա ծագած վիճաբանության հետևանքով։ Նախաքննությունը շարունակվում է։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հաշվի առնելով, որ մարտի 22-ը ջրի համաշխարային օրն է, Տրոյա Կրետոյի կանանց բացառիկ միամսյակի շրջանակում այսօր լսում ենք Լոռի ջրմուխ գոյուղի ընկերության տնօրեն Հարություն Անտոնյանի շնորհավորանքը և ծանոթանում գեղեցիկ սեռի օրվա ներկայացուցիչի կյանքին ու կենսագրությանը։ Սիրելի կանայք և աղջիկներ, սիրով շնորհավորում եմ գարնանային այս գեղեցիկ տոների կապակցությամբ, տոներ, որոնք բոլորիս համար սիրելի ու սպասված են, տոներ, որոնք ևս մեկ անգամ հնարավորություն են տալիս արժանին մատուցել այն փխրուն, բայց միևնույն ժամանակ ուժեղ ու կյանքը գեղեցկացնող էակներին։ Սիրելի մայրեր և քույրեր, դժվար է գտնել խոսքեր ու գնահատանքի միջոց այն ամենի համար, ինչ դուք եք անում։ Դժվար է սահմանափակվել ձեզ գնահատելու և շնորհակալ լինելու հնարավոր ու գոյություն ունեցող միջոցներով։ Դուք արժանի եք ավելիին։ Արժանի եք մշտապես լինել սիրված ու գնահատված, շրջապատված սիրելի մարդկանցով ու, որ ամենակարևորն է, մարդկանցով, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայի ձեզ մշտապես արժանին մատուցելու, ամեն օր հիշեցնելու ձեր կարևորության մասին։ Հարգելի տատիկներ, մաղթում եմ ձեզ առողջություն ու երջանիկ օրեր։ Սիրելի մայրեր, ցանկանում եմ, որ Աստված մշտապես տա ձեզ ձեր ծերունդներով հպարտանալու բազում առիթներ։ Թանկագին դուստրեր, մաղթում եմ ձեզ հաջողություններ ու մայրանալու բերկրանք։ Շնորհակալ ենք բոլորիդ, շնորհակալ ենք, որ կյանքի բոլոր դժվարությունների մեջ կարողանում եք ուժ գտնել և ուժ տալ, նաև գեղեցկությամբ ու բարությամբ լցնել մեր ամեն օրը։ Միշտ ժպտացեք ու եղեք գնահատված, շրջապատված գեղեցիկով։ Լոռի ջրմուխ գոյուղի փակ բաժնետիրական ընկերության տնօրեն Հարություն Անտոնյան։ Արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս։ Հայտնի երգի այս տողերը իրենց բացատրությունն են ստանում, երբ հանդիպում ես մարդկանց, ովքեր ասես վերուստ տրված տաղանդ ունեն գրավելու, լցնելու միջավայր ու ուրախությամբ և լույսով։ Չվախենանք ասել, նախագծի ամենալուսավոր կնոջ հարկի տակ ենք։ Արդարության առաջ չմեղանչելու համար ասենք նաև, որ վերջինս մեզ սպասել էր երկար, իսկ ուշացումը պայմանավորված էր նկարահանումներով։ Կինը խոստովանում է, աշխարում ոչինչ ու ոչ ոքի չի ատում, բայց սպասելն ատում է։ Սպասել էր ու հյուրընկալեց, այնպես ասես մենք ժամանակին էինք հասել։
Ռիփսի Մեշահինյանի հարկի տակ եք, ուրեմն մոռանում եք ամեն բան։ Կյանքը գեղեցիկ է, ամենուր սեր է ու մի խորհրդավոր ջերմություն, մի անբացատրելի ուժ, որ ստիպում է սիրել կյանքը, մի խոսքով, սիրո աղբյուր, մաքուր երաս, մնում է կյանքում ընդմիշտ ուրախ մնալ և միշտ լինել պայծառ ջինջ։ Կյանքում անմիշտ ուրախ մնալ և միշտ եղիր պայծառ ջինջ, ամբողջ մի կյանք սիրով կտամ, ես քեզ համար գուցե ոչինչ, հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքիս չգնախ երաս, արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս, հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, կին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտ է նա։ Դե, մինչ հեռուստադիտողը ևս ջերմանում է ու անգամ էկրաններից այն կողմ ապրում է այն, ինչ մենք ապրեցինք, ներկայացնենք կնոջը։ Ներկայումս Ռիփսի Մեշահինյանը ղեկավարում է Ալավերդու Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցը։ Այս պաշտոնը կինը ստանձնել է 2003 թվականին, իսկ մինչ այդ երկար տարիներ ղեկավարել է Օձունի արվեստի դպրոցը։ 1971 թվականից սկսած աշխատանքային կենսագրությունը ներառում է նաև տեսական առարկաների մասնագետի աշխատանքը։ Շահինյանն այն բացառիկ կանանցից է, ով կյանքը սիրով նվիրել է աշխատանքին ու միևնույն ժամանակ հասկացված է եղել ընտանիքում։ Լավ ամուսին ունեմ, որը կարողանում է հանդուրժողաբար տանել, ասենք, իմ ծանրաբեռնվածությունը աշխատանքի վայրում։ Դա միշտ շեշտադրվում է, որ ավելին եմ եղել աշխատանքիս համար, քան թե ընտանիքիս համար, ես անկեղծորեն կարող եմ ասել դա։ Իրոք շատ նվիրված եմ եղել իմ աշխատանքին, անչափ սիրում եմ իմ աշխատանքը։ Եվ մի շատ կարևոր խորհուրդ արդեն եկող սերունդների համար, աշխատանքը իսկապես պետք է սիրել, կնոջ օրինակը առավել քան ուսանելի է։ Երբեք չեմ կապել աշխատանքս աշխատավարձի հետ, երբեք չեմ նայել, թե ժամը երբ է վերջանում աշխատանքային։ Հիմա արդեն կանանց տոների մասին, հարցին թե ումից է կստանում առաջին շնորհավորանքը մարտի 8-ին, Շահինյանն ասում է, որ ամուսնուց, իդեպ սիրելի տղամարդուց մշտապես սպասում է ամենացանկալի ծաղիկը, Կարմիր Վարդ։ Կնոջ ուրախացնում են նաև զանգերը, որոնք նա ստանում է իր ղեկավարած կառույցներում աշխատած կանանցից։ Չէր կարող չուրախացնել նաև Դիանա Մարտիրոսյանի այցը, որը թեև առաջինն էր, բայց հաշվի առնելով ստացած տպավորությունները, հավանաբար ոչ վերջինը։ Նախաձեռնությամբ Տրոյա Կրետո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության և Լորու Մարզպետարանի կինը ընդունում է շնորհավորանքները նաև խաղարկության արդյունքում շահած նվերը՝ Պայուսակ, որը տրամադրել էր Կագոր բրենդային խանութ սրահը։ Հիմա լսում ենք շնորհավորանք ու բարեմաղթանքներ Ռիփսի Մ. Շահինյանից։ Կցանկանայի, որպեսի միշտ լինեն տղամարդկանց կողմից ուշադրության կենտրոնում, գարնան այս գեղեցկությունը միշտ նրանց մեջ պահպանվի, ինչ կարող եմ էլ ցանկանալ, առողջություն, երջանկություն։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 15-րդ օրը, առջևում է ևս 15 օր ու նույնքան անակնկալ։ Artiste peintre ou comédien, souvent les hommes qui pensent maman. Յուրօրինակ տեսականի անմեռանալի հանդիպման համար Գագոր.
Այժմ խոսքը փոխանցում ենք այսօր լրատվականի մեր գործընկերներին, որից հետո կարող եք ծանոթանալ եղանակային կանխատեսումներին Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք, ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Evadent Ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 23-ին Սյունիքում և Արցախում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ Մարտի 24-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 5-ից 6 աստիճանով։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն։ Սնդիկի Սյունն այստեղ կբարձրանա ևս 3 աստիճանով առանց տեղումների եղանակի կանխատեսվում։ Ալավերդիում գիշերը սպասվում է 0 աստիճան, այստեղ Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 10 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն։ Բացարձակ արևային ջերմ եղանակ է կանխատեսվում։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 0 աստիճան ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Օրվա ընթացքում սպասվում է անպամատություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ։ Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 10 աստիճան տաքություն։ Վանաձորում եղանակը խոստանում է լինել ջերմ։ Երևանում մարտի 23-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ սպասվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի են Վարդենյաց Լեռնանցքը և Սոտ Քարվաճար ավտոճանապարհը։ Վայոց Ձորի մարզի Ջերմուկ քաղաքում տեղում է ձյուն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։